Սոմեխի պոետի Վահան Տերյանի դայպատա Սակարտվելոս Ջավախեց Իսրայանի Սոփել Գանձաշին, աթասրված օթմոստա խուցիս ոստարվա իանվար, միսի նամդվիլի Սախելի դակվարյա, Վահան Սուկյասի Սետել Գրիգորյանի, մամա Սասուլիերո Պիրիկո, օջախշի Վահանի Մեթերտմետեմ Շվիլի Գախլատ, դամթավրա Լազարևիս Աղմոսավլուրի Ենեպիս Ինստիտուտի, Ծավլով դա Մոսկովիս, դա Պետերբուրգիս, Վահան Տերյանի գանցակուտրեպոլ Մովրենատ իծ լեպա Սամխուր պոեզյաշի, Մահան գամդի դրա Սամխուրի լեկսի ախալի շենսած լեպլոբեպիտ, իս իծ լեպա Սամխուրից միտա լիրիկիս գրվիլազե բրծքրինվալի ոստատատ. Հեգատենդա իսետի, ուշուկո դա չամքրալի, դիտխոս գվարասինասը, ուզլուր գուրշի, չավ գոլը, գուրշի բնելը, զուրշիած, արիս ույմը դոբը, իկնեպ սուզ է մոմիսճը, իկնեպ միտխե շեն դոբը, կարիշխալի արմիշվեպս, ույմած գադամեղ